Այս փոքրիկ գյուղը Մարտակերտի շրջանի նոր հայկաճյուր գյուղն է։ Սա մեր գյուղն է, մեր հողն է։ Թոլքն է ապրել ստեղ։ Նայա ղոնաղել էլ հյուրիլ է ստեղ։ Մենք մեր հողն ենք։ Թոլնա մտածի, որ ոնց անել։ Եթե ցանկություն եղավ, ուրեմն ամեն ինչի հնարավոր է հասնել։ Միայն լինի ցանկություն։ Ես այդ գիտեմ, որտեղ մենք ունեցել ենք ցանկություն ու հասել ենք այսքան բանի։ Ջահել էր 18 տարեկան երեխի կորցնելուց հետո Вообще, ոչ թե 100% ով ճիշտ է 200%-ին, ի՞նչ 200%-ով ես դուրս դուրս եք գալիս։ Ես էլ դուրս եմ գալիս։ Իսկ մեր հողն է, մեր պապական հողը։ Հələ իմ հողս, իմ պապական հողս, այն Մարգուշևան, Լեննավան։ Գյուղատնտեսության տարբեր ճյուղերով զբաղվում են հայկաճյուղցիները։ Լավ ապրուստ ունենալու և վերջապես գյուղը զարգացնելու միջառապար կա։ Աշխատասիրությունը սրանում հայկաճյուղցիներն արդեն համոզվել են։